2011 թվականի մարտի 11-ին Ճապոնիայում տեղի ունեցավ 9.1 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժ, որը խլեց տասնյակ հազարավոր մարդկանց կյանքեր։ Մասնագետների կարծիքով այդ երկրաշարժը հզորությամբ աշխարհում 5-րդն էր եւ հզորագույնը Ճապոնիայում երբևէ տեղի ունեցածներից։ Երկրաշարժից հետո 1 ժամվա ընթացքում ցունամի հսկական ալիքները ողողում էին Ճապոնիայի ափերը։ Տասնյակ հազարավոր մարդիկ զոհվեցին, 100 հազարավորները մնացին անապաստան։ Ունենալով 1988-ի երկրաշարժի ցանր փորձը, Հայաստանի Հանրապետության անտարբեր չմնաց այդ սարսափելի իրողությունից ու անհապաղ առաջարկեց իր օգնությունը Ճապոնիայի կառավարությանը, տրամադրելով թե դրամական, թե մարդկային կարեկցանքի իր օգնությունը։ Արտակարգ իրավիճակների նախարարության Սպիտակի հրշեջ փրկարական ջոկատի անձնակազմի կողմից Սպիտակ քաղաքի կենտրոնական պուրակում 2013 թվականին տեղադրված խաչքարի մոտ այս տարի ևս հարգանքի տուրք մատուցվեց։ Կա բարեկամական ամուր կապ, համագործակցությունը գործում է օգուտ երկու ժողովուրդների, կա լուրջ համագործակցություն սեյսմիկ ծառայության ոլորտում։ Հայաստանում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպան Էյջի Տագուչին շնորհակալություն հայտնեց Հայաստանի կառավարությանն ու հայ ժողովրդին երկրաշարժի ժամանակ Ճապոնիային բազմակողմանի աջակցություն ցուցաբերելու համար։ Դեսպանի խոսքով հայ-ճապոնական հարաբերությունները փոխադարձ ամուր հիմքեր ունեն։ Բացի երկրաշարժերի կանխարգելման և սեյսմիկ ոլորտում կատարվող աշխատանքներից, այլ ուղղություններ էլ ընդգրկում համագործակցությունը, ինչպիսիք են սողանքների վերացման ծրագրերը, որոնք իրականացվում են Ճապոնիայի կողմից, փրկարար մեքենայի տրամադրման, որոնց թիվը 28-ն է։ Այս համագործակցությունը շարունակական է լինելու, քանի որ մենք կարիք ունենք փորձի փոխանակման։ Ներկաները հարգելով Ճապոնիայի երկրաշարժի զոհերի հիշատակը ծաղիկներ խոնարեցին հուշակոթողին, ծաղիկներ խոնարվեցին նաև Սպիտակի երկրաշարժի անմեղ զոհերի հիշատակին նվիրված խաչքարի մոտ, որից հետո արտակարգ իրավիճակների նախարարն ու Ճապոնիայի դեսպանը մարզեղեկավարի ուղեկցությամբ եղան Սպիտակի հրշեջ փրկարական ջոկատում։ Նախարար Դավիթ Տոնոյանի խոսքով Ճապոնիայի կառավարությունը Լոռու մարզում իրականացնելու է մեծածավալ ծրագրեր, վերազինվելու ու վերահագեցվելու են կարական ու հրշեջ տեխնիկան։ Ճապոնիայի կառավարության հետ մեր համագործակցությունը, որը շատ բարձր է գնահատվում, շարունակական է լինելու, և տեղում ծանոթանալով այն խնդիրներին հագեցվածության հետ կապված, անդերցանքի հետ կապված, կարողանանք ճիշտ լուծումներ տալու։ Նաև կարևորվում է մեր հանդիպումները մարզային և համայնքային ղեկավարության հետ, որը հնարավորություն կտա մեզ շատ շեշտադրումներ առնել արդեն բյուջետային ծրագրավորման ընթացքում, որպեսզի աղետների ռիսկերի նվազեցման ոլորտում հատկացումներ լինեն անպայման համայնքային իշխանությունների կողմից։ Ճապոնիայի կողմից բազմաթիվ ծրագրեր են կյանքի կոչվում, արվում են ներդրումային ծրագրեր, նաև դպրոցաշինության ուղղությամբ ընդգծում է մարզպետն Ալբանդյանը։ 1988 թվականին այդ ողբերգությունը մենք մեր վրա զգացինք և շատ լավ պատկերացրեցինք Ճապոնիայի ժողովրդի իրավիճակը և Ճապոնիայի դրությունը։ Այդ առումով շատ եմ կարևորում նման այցելությունները, հատկապես դեսպանի և արտակարգ իրավիճակների նախարարի մակարդակով, որ կարևորվում է այս հիշատակման օրը, և բացի այդ ուզում եմ առանձնացնել նաև համագործակցությունը կառավարությունների մակարդակով, որովհետև արտակարգ իրավիճակների նախարարությունը Ճապոնիայի կառավարության հետ, Ճապոնիայի կառավարությունը մեր կառավարության հետ շատ բարձր համագործակցություն են սկսել, որը նաև տեղափոխվել է դեպի մարզեր, և ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել Ճապոնիայի կառավարությանը, հատկապես վերջին տարիներին դպրոցաշինության ծրագրին ակտիվ մասնակցելու համար։ Հյուրերը ծանոթացան նաև փրկարական ծառայության հագեցվածության ու հնարավորություններին զրուցելով փրկարարների հետ։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Սպիտակ։